հարգելի հայրենակիցներ, սկսում ենք իրավունք և պահանջատիրություն հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօրվա մեր հաղորդումը զուգակիպեց հուլիսի 17-ի Սասնա ծռերի ապստամբությանը, և այսօր հաղորդման մասնակցում են Խաչիկ Պողոսյանը, Սասնա ծուռ և Սասնա ծուռ Արաքսին մեր, և մենք այսօր կանդրադառնանք Սասնա ծռերի ապստամբության երևույթին, դրա խորհրդին ու նշանակությանը, որովհետև խորին համոզմամբ Սասնա ծռերի ապստամբության էությունը, նշանակությունը չի գիտակցվել մեր կողմից, և հակառակ դա օգտագործվել է բազմ-բազմ ուժերի կողմից, և հիմնականում դա նշվել է որպես ժողովրդի, այսինքն այդ ապստամբության ոնց որ նպատակին չհասնելու կամ առաջադրված խնդիրներին չհասնելու, որը բնավ այդպես չի, և Սասնա ծռերի ապստամբությունը հստակ նշանակություն ու խորհուրդ ունի, և որոշակիորեն իր նպատակներին հասել է, մենք այսօր կանդրադառնանք այդ խնդիրներին, դրանից հետո կխնդրեմ նաև, քանի որ ուղիղ եթերում ենք, ով ինչ հարցեր որ ունեք, հիմնականում թեմայի հետ կապված, իհարկե կպատասխանենք, մենք տեսնում ենք, որ ունենք հարցեր նաև մի քիչ այլ բնույթի օրվա խնդիրների հետ կապված, բայց կանրադառնանք հիմնականում խնդրեի նախ լայքել, տարածել և նշել, ովքեր մասնակիցները, հատկապես ովքեր ուղիղ եթերում են, մինչև խոսքը փոխանցել Արաքսին և Խաչիկին, նաև կուզենայի նշել, որ այդ տեղեկատվական բացը լրացնելու համար կարող եք դիտել Պևերի YouTube-յան և մյուս Facebook-յան, մյուս սոցիալական ցանցերի էջերում Սասնա ծռերի ապստամբության երևույթին, նշանակությանը, խորհրդին նվիրված հաղորդումները, որը այս մի քանի օրը հենց նոր քիչ առաջ եկել էր, բացատրում, ներկայացվում է, և դրա պակասը մենք իրոք ունենք։ Խնդրեմ Արաքս ջան, Սասնա ծռերի շնորհավորում եմ բոլորիս մեր այսօրվա տոնի առումով, կգա, ես վստահ եմ, կգա օրը, երբ հայոց պատմության մեջ, ինչպես ֆրանսիացիները նշում են իրենց Բաստիլը, մենք էլ կնշենք այս հուլիսի 17-ը որպես մեր ապստամբության հայկյան այդ ճիչի, ոգու, օր, կգա այդ օրը հաստատ։ Խնդրեմ Արաքս։ Նախ ողջույներս մեր լսարանին, մեր հայրենակիցներին, այսօր տոնոր է Արաջան, Խաչիկ ջան, և ես ուզում եմ շնորհավորեմ մեր բոլորին այս տոնի արդիվ, եկեք կրկին արձանագրենք, որ հուլիսի 2016 թվականի հուլիսի 17-ի ապստամբությունը առաջին զինված ապստամբությունն էր ռուս-թուրքական համակարգի դեմ։ Մենք գիտենք, որ հայ ժողովրդի պատմությունը գրվել է հայկի ապստամբությամբ, և հայկը մեր ժողովրդի պատմական կերպարի մեջ են ոգեղեն կերպարն է, որին մեր Սասնա ծռերը վերաիմաստավորեցին 2016 թվականի հուլիսի 17-ին։ Կարծում եմ մենք ընթացքում դեռ շատ բաներ ունենք պատմելու, բայց և այն կերպարը Սասնա ծռի, որ տղաները կյանքի կոչեցին, մենք 2016 թվին տեսանք, թե այն ինչ վարակ առաջացրեց մեր հասարակության մեջ, թեպետ դեռևս այն ըստ պատշաճի գնահատականի չի արժանացել, բայց այդ ամենը պրոցեսա, որ մենք պիտի անցնենք և հասնենք դրան, բայց այդ զարգացումը ծառության, ոգեղենության, հայկի կերպարի մենք ամեն օր տեսնում ենք, և դրա վառ օրինակներն էր 20 թվականի մեր տղաների հերոսական պայքարը, անձնազոհողությունը, որ իրենք գնացին պատերազմի ժամանակ։ Առայժմ այսքանով կավարտեմ, Խաչիկին ասնենք։ Ես ուրեմն շնորհավորում հայ ժողովրդին, և 16 թվականի հուլիսի 17-ին ցնցվեց Կրեմլը, և հասկացավ, որ ինքը հայ մարդու հետ հաշվարկներում սխալվել է, որովհետև ինքը մտածում էր, որ տիրելով հայոց իշխանությանը, նա տիրել է ամբողջ հայ ժողովրդին և հայոց պետությունը,
եւ իրեն թվում էր ինքը երբ ինչ ցանկանա Հայաստանում կարող է անցկացնել իր ցանկությունները բոլորը ի կատարեն ասվելու եւ ժողովուրդը հլուհնազանդ պետք է ենթարկվի ստորացված ստորաբար Կրեմլի բոլոր հանցավոր ծրագրերին եւ եկան սասնատները եւ ասացին որ հայ ժողովուրդը ունի արժանապատվություն հայ ժողովրդի ոգին չի մեռել չի կոտրվել եւ սասնատերին յուրահատուկ ինչպես սասնա Դավիթներ անտարբեր մի արանք մի ժամանակ Մսրամելիքի արարքների այդ հարկուտուր բարթելու ժողովրդի ուսերին այսպես անտարբեր նայում էր թրիտագով չանցավ հետո որոշեց որ ոչ միայն թրիտագով չպետք է անցնի այլ պետք է իր թրիտագով անցկացնի ամբողջ Մսրը սասնատերերը արտնացրեցին հենց այդ հատկանիշը հայ ժողովրդի դա փաստեց նաև այդ տասնյակ հազարավոր մարդկանց փողոց դուրս գալը ինքնաբուխ որովհետև ասեմ որ որից է մեկը չէր կազմակերպել ժողովրդի հավաքվելը որովհետև տղաները գտնվում էին ՊՊՑ գնդում ամբողջ թիմը եւ ժողովուրդ միանշանակ միահամուր այսպես ինքնուրույն տանը որոշել են այ դրա կարիքը հիմա է զգացվում իսկապես եւ ասեմ որ այդ ժամանակ Դահիչ Նիկոլը այն ժամանակ դեռ աչքի չեր ընկել իր հայակեր հատկանիշներով ուզում էր այդ շարժումը թամբել եւ ղեկավարել եւ դա իրեն չհաջողվեց ուրեմն ապստամ սասնացրերը աշխարհին եւ առանձնահատուկ ձեւով Պուտինին ու Կրեմլին հասկացրին որ հայի հետ հանակ անել կամ խաղալ այդքան հեշտ չի եւ հայը անպարտ է եւ անպարտ մնալու է նախաբանի համար էս թույլտուր չհամաձայնվում վերջի նախադրամտքի հետ որ Նիկո կենտանին աչքի չեր ընկել մեր բոլորի թերությունը սխալն ու բացնա որ 2008 թվի այդ կենտանու գրած գիրքը չեն կարդացել նշան էր որ բանից չդրեցին դա կեղտի գրած կեղտին գիրք բառ անգամ դժվար է արտահայտել դրա հետ բայց մի բան հենց ասնածրելի ապստամբության հետ տիպած կամ բան որ էլի պետք զգաստացներ մեզ որ հենց առաջի պահին ով հայտնվեց այդ տարածքում երկու կենտաներ Կրեմլի ծառա կենտանիներ այդ մեկը այդ թվարկածը եւ Վիտալիկը Նաշկրիմ հետո Վիտալիկը կարծում չէ հետո Վիտալի բայց ամենայնիվս առաջի ուղի ետերները սկսեց որ ապագայում պետք է դառնալ այդքան հա այսինքն կինոյի տղեկը Կրեմլի կինոյի տղեկը այդ ազգային դիմակով մեկը Կրեմլի Նաշկրիմի դիմակով հայտնվեցին այնտեղ եւ դա է լուրջ ազդանշան էր եւ էլի մեր բոլորի ցերությունն է որ իհարկե եղավ Սասնատերերի վարուժանի եւ բոլոր տղեկի արձագանքը որ դրան բանի տեղ չդնեք ներսից է ազդակ եկավ բայց այն դիպուկ արտահայտությունը որ արեց Պավլիկ Մանուկյանը որ զիգիլը պետք է գցել զիգլանոցը ինքը լսեցին շատ դիպուկ էր շատ տեղին էր շատ բառացիորեն զիգիլը պետք է գցել զիգլանոցը Սասնատերերը ինքը վկերան դրա համար էս էլի ման համաձայնություն է ուրեմն Սասնատերերը իրականում ժամանակից առաջ էին եւ են հիմա էլ չեն հասկանում ժողովուրդը չնայած դա նաեւ տեղեկատվական դաշտն է այդպես ներկայացնում ինչպես ամբողջ խորհրդային ժամանակաշրջանում նժդեհին էլ դավաճան էլ հանցագործ էլ բան չէ այդպես են չէ հիմա սուրբ է չէ նժդեհը այդպես էլ ծրրին են ներկայացնում լրատվական իրեն ցերքն է այստեղ մի հատ հարց կա հենց ուղակի կապված որ ասում եմ ինչպես եղավ որ Նիկոլա Զոմբիները կարողացան որոշների ուղեղը մտցնել, որ ծերերը տերորիստներ են։ Այստեղ համաձայն եմ այդ պահի հետ, որ Նիկոլա Զոմբիները դա արեցին, բայց համաձայն չեմ կամ կարող եմ ասել, որ դա երկրորդական է, հիմնական այդ տեղեկատվական քարոզը գալիս էր ոչ թե Նիկոլա Զոմբիներից, դրանք այդքան չկային, որ բանանային ավելի մեծ քարոզեր էս պրոռուսական կրեմլյան ողջ համակարգն էր տողության վաշխատը սալավիովներով սկսած ողջ համակարգով այսինքն մի հատ ող բլաց կոծ թե վայ զինվոր ոստիկան սպանվեց եւ այլ եւ այլ իհարկե
խոր ցավով պետք է նշենք, որ այդ դեպքերի նոր նաև զոհել, բայց յուրաքանչյուր այդ դիպածը, երբ որ տարածքի շատ հեռու մարդ է զոհում, երբ որ ամիս մի ամիս անց է մարդ զոհում եւ այլն, այս բոլոր ցավը, բոլոր դվերջը հայ մարդիկ են այդ բոլորն աղել եւ ցավալի է, բայց այդ տերորիստ ներկայացնելու ժամանակ պետք է վստահ այդ բոլոր մարդիկ նաեւ հիշեն Բաստիլի մասին հիշատակեցին, որ Բաստիլը ինչա տեղի ունեցել են քաղաքակիրթ ֆրանսիացի ժողովուրդ աշխարհում իր հեզության ամենայունալի ո՞նց են արել այդ մարդիկ, բացեք նաև այդ հիստերին պատմությունը ֆրանսիական այդ թերապո Բաստիլի գերավման մարդիկ այդ ոստիկաններին գլխատել են, գլուխները ցիցի վրա հանել են, այդ ցիցը ամբողջ Ֆրանսիայով պատտվել են եւ այդ արար այդ գործողությունը համարում է ֆրանսիական ամենամեծ տոնը անկախության, հզորության սիմվոլիկ տոնը, այսինքն գործողության տեխնիկական կողմը կապակցել, այսինքն այսիկ պետք է հասկանալ այդ Բաստիլը մի հատ երեք էր, չէ, նոր գալուց մի հատ ֆրանսիական բան էի նայում, որ այդ այսինքն Բաստիլի գրավման հետ կապված ժուրնալիստը շատ հետաքրքիր բան ասեց, այդ մեկնաբանը, որ խոսում էր դիտրելի տակ, ասեց, ով որ չգիտի ինչա կատարվել Բաստիլում, ուրեմն ճանաչում Ֆրանսիան։ Հիմի նույն զուգահեռը շատ դիպուկ էր, ով որ չգիտի, չի հասկանում ինչա կատարվել Սասնացրերի ապտամբության ժամանակ, չգիտի հային, չգիտի Հայաստանը, չի ճանաչում իր դրամը, պետքա ճանաչել այդ ամբողջը։ Չէ, այս հարցին պատասխանենք, հա, ինչպես կարողավ, որ դե լրատվամիջոցները, եթե բոլորը Կրեմլի հապատակ են, ես ասեցի, ինչպես նժդեհին են այսպես Սասնացրերին ներկայացնելուց է, ո՞նց կներկայացնենք, ասենք պետական հերոսատեսությունը, ասենք համեկը ոնց կներկայացնի։ Այս ժողովուրդը լսած լսում են, այդպես են հասկանում։ Բայց ես ասեմ, որ իմանան, ասենք, տերորիստը ընդհանրապես տերորիստները մտնում են չզինված, որտեղ իրենց դիմադրությունը ցույց չեն տալու, մանկապարտեզ կարող են մտնել, մշակույթի կենտրոն կարող են մտնել, մտնելուց էլ պահանջներ են ներկայացնում, փող տվեք, ինքնաթիռ տվեք, ուղաթիռ տվեք։ Շնորհակալություն, Խաչիկ, այս մեկնաբանելու, որովհետև շատերը տերորիզմ եւ ապստամբություն հասկացողությունները չեն կարողանում տարբերել։ Դե դրա համար այդ մարդիկ մտել են ի՞նչ էին ուզում, ասում են Արցախը չտա Ադրբեջանին, դա տերորիզմ է տվել։ Դե դա հայրենասիրություն է։ Այդ մարդիկ չեն պահանջել ոչ փող, ոչ ուղաթիռ, ոչ մանկապարտեզ։ Տերորիստներին ժողովուրդը չի սատարում, սա էլ չմոռանանք։ Իհարկե, օդաշ ժուրնալիստներն են, չի ասում։ Երևանում չգտանք մեկը, որը ես համոզված եմ այդ Նիկոլի աջակիցներից շատ-շատ դեր այդ օրերին եղել են նաև այդ գործողությունների մեջ, որտեղ իրենք աջակցել են Սասնացրերին 16 թվին, ես համոզված եմ, այսօր դրանք խեղվել են, չգիտեմ Նիկոլի սերը ո՞նց այդ մարդած թունավորել, որ ասեմ ո՞նց չկները, բայց ես բանից դուրս այն չնայած մի քիչ սա բանա, այդ Նիկոլի այդ զանգվածը այսօր քանի ով որ դեռ կա, ես վերջերս այն ադրբեջանցի Բարսաշան Պաշտոնյան ասաց, որ եթե Հայաստանում Նիկոլի իշխանությունը զորով տապալեն, մենք զոր կուղարկենք Նիկոլի աջակցության, չէ՞։ Ես համոզված եմ, որ այդ Նիկոլա զանգվածը պետք է ասի կեցի Ալիևը, որ մեր Նիկոլին փրկու է, ասի բերեք հայ ժողովրդին, ծեցեք, սպանեք, ճարտեք, թող Նիկոլ մնա։ Այդ զանգվածի կարծիքը, թե սրերը ինչ են, բացարձակապես չի, նրանց իմ մարդու նման չեն, շատ կներեք արդեն։ Դրա համար ասեցի, ստեղ ավելի կարևոր, որ Նիկոլ զանգվածը, այլ այն մտածող մարդիկ, որոնք պրոռուսական քարոզների տակ են, որոնք մտածում շատ տեղեկատվության աղբյուր անկախ չլինի, ժողովուրդը չի առողջանա։ Մեր ռադիկալ Խաչիկը, ինչպես միշտ, գույները շատ sense կտրուկ ու կոշտա ներկայացնում, բայց եկեք մի քիչ խորության նայենք, մենք գործ ունենք, մեր ժողովուրդը տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ ճնշված, ստրկացված վիճակում է ապրել։ Մեր ժողովրդի համար խորթ է զինված ապստամբությունը, նրանք հոգեպես անգամ իրենց վառ երևակայությունների մեջ չէին պատկերացնում, որ կարող է գտնվի իրենց հայրենակից մեկը, ով կգնա այս մարդասպան համակարգի դեմ զինված ապստամբության։ Եվ ինչ եղավ, սցենար որոշեցին նույն այդ համակարգը, ցույց տալով, որ
Նիկոլի դեմքով ինչ որ խամաճիկ, կենթանի կարող է գա, ձեռքերը վերե բարձրացրած, սիրում եմ ձեզ բոլորի, գրկում եմ բոլոր, խոնարհվում եմ եւ համակարգը ցնցի ճակերտավոր։ Եվ բնականաբար այս ֆոնի վրա, այս պատկերի վրա տղաների գործողությունը, որտեղ եղել է նաեւ ցավալիորեն զոհեր, պետք է ներկայացնեն տերորիզմ։ Ժողովուրդ, ով չգիտի ինչ մանա ապստամբությունը, բնականաբար տղաների քայլը տերորիզմ պետք է որակեր։ Շատ հաճախ են ես, ես հենց ես խնդրի դեմ բախվում, որ տղաներին որակում են տերորիզմ, ես ասում եմ, դուք գիտեք ինչ մանա տերորիզմը։ Դրա համար ես շնորհակալություն հայտնեցի, որ դու անդրադարձար դրա, ժողովուրդ ջան, տերորիստներին հայ քաղաքացին անզեն չի գնում օգնության։ Ու կյանքի առողջության գնալը։ Այո։ Գնակրատները չի գնում օգնության, չի գնում ծեծվելու նույն այդ համակարգի կողմից, այնքան որ լինի տղաների կողքին, բայց ինչ եղավ, նույն այդ համակարգը տեսավ, վաո, 30,000 մարդ էր դուրս եկել։ Սա կարողա ձնագնդի նման մեծանա, որ սա ինչ էր պետք անել, արյամ ճնշել։ Արյամ ճնշել եւ դրան զուգահեռ այնպիսի տեխնոլոգիաներ եւ ռոպագանդա տանել, որպիսի տղաների արարքը հրեշացնեին։ Հիմա արի ու տես, հիմա մեր օրերին շատ շատերը ասում են, բա ինչի ծռերելի քայլ չեն անում։ Չէ՞ որ հայրենիք են կորցնում։ Ես կուզենամ դրա վրա մի փոքր անդրադառնալ, տղաներ, որ շատ հաճախ լսել ենք, որ Արապապյանը ասում են, ծռերը գլադիատորներ չեն, բայց ծռերը եղան այն ծնունդը տվող ոգեղենության, հայկի ոգեղենության, եւ ցույց տվեցին, թե ինչպես պետք է լինի իսկական ապստամբը սասնածող, եւ իրենք առաջի քայլերը արեցին այն ժողովրդին, ժողովուրդ, որի հավաքական կերպարը փոքր երեխանա, քայլելը սովորեցրեցին, հաջորդը սասնածորը պետք լինի ժողովուրդը հենց, չէ՞ որ նրանց սովորեցրել են արդեն այդ քայլերը։ Հիշում եք, չէ՞, Արաքսի, որ Վարուժանը, երբ որ արդեն տղաները զենքերը վայրեն դրել, եւ որ տեսա խցիկին նայելով ասեց, մենք մեր նարեցինք հերթը ձերն է, ժողովուրդ։ Այո։ Այդ արդարացիություն արեց, բայց Արաքսի ջան, ես մի բան ուզում եմ մի փոքր հակադարձել, որ ասում եք հայ ժողովուրդը պատրաստ չէր որ ապստամբություն բան, բայց ասեմ, մինչև տղերքի ապստամբությունը Պետրվալյան ապստամբ։ Ամեն 10-րդը կամ 5-րդին հարցնում էին, ասում են, բալավ էս երկու մի տղա չկա սրանց երեկա։ Ասում էին, բայց իրանք պատրաստ չէին ցավը տանել։ Այո, լավ, եթե ուզում են նրան պատրաստել էի, հաստիկակները շատ կան։ Հիմա է, հա, դեսես կա, շատ-շատ են նա, որ ասում են, բանոց ձերոնք մի բան, ձերոնք այդտեղ է ձերոնքի վրա միշտ բան է սանում։ Կամ հայերը, կամ չէ, դա էլ շատ կարևոր է, այսինքն երբ որ խոսում են եւ մարդը ասում է, այ այս հայերը, ու սկսում է մի հատ կամ գովել կամ փնովել, այսինքն ինքը իրան առանձնացնում է այդ դաշտից, այս հայերը կամ ձերոն ԱԺԲ-ն, հա, այսինքն ինքը մի հատ երրորդ բան է, որ պիտի կարող է ասել, շատերը կան, չէ, բլոգերներ, Facebook-յան գիտունիքներ, որ Լոս Անջելոսում իրանց տներից նստած սկսում են քանը բաներ, քարոզներ կարտալ, երբեք որևէ տեղ, որևէ մի ցենտի աջակցություն, մի միտինգի մասնակցություն, մի բան չարեցի, բայց հիմի է նստած, այ շատ խնդրում եմ այդ ուշադիր լինեք, որ երբ որ մեկը ասում է հայերը կամ դուք կամ այժմը, այսինքն լավ, դուք ով եք, դուք ով եք, դե դա, չգիտեմ, ամերիկացի ես, ամերիկացի եղեք, խնդրեմ, ճանապարհը քոնն է, այստեղ մի հատ շատ կարևոր պահեր կա, որ այդ ամբողջը ճիշտ է արյան մեջ այդ պահին ճնշվեց, բայց հետո այդ տեխնոլոգիաները աշխատեցին այլ ձևով, այսինքն այդ նախագահ Կոչեցյալ ԿԳԲ-ի ագենտ Նարիմանով մականունով Հայաստանի նախագահի պաշտոն զբաղեցնողը վերեց այս կենտանուն մծրեց պարլամենտ, եւ արդյունքում եղավ, որ այդ 18-ի խեղկատագության
արդյունքում, եթե հիշում եք 18 թվին, երբ որ մտավ պարամյան 26, պաստիլի հետ զուգահեռներ ենք անում, պոստ արեց, որ պաստիլի գրավում է, հետ իհարկե իրա լևելի, չգիտեմ էլ ինչ լևելը, ասեմ այդ լևելի, զուգարաններից չէ, բաներից էր գնաց ու մարդ, ասենք ինչ մակարդակ լինի, որ միտեղ մտնի գնա առաջիններ զուգարանը նկարի, ումոր գրազանքն է աղէ, ու հետի նշանայ ներկարացնում էր բաստիլի գրավում, այ հենց ես տեխնոլոգիան աշխատես, ես նույն Նիկոլա Զոմբիների և մյուսների վրա, որ պաստորեն են ինչը, որ իրոք ոգի ուներ, նշանակություն ուներ, ապստամբության էֆեկտ ուներ, պաստորեն կոչվեց հենց պաստիլ և հազարավոր մարդիկ դրա կուտկերան բոլորը և այդ քննադատությանն է հիմի անդրադառնանք, բայց մինչև հարցին բանանել ասեմ, որ եթե ապստամբություն է, եթե դա տերորիզմ է, ուրեմն կարելի ասել Միացյալ Նահանգները ամենատերորիստական պետությունն է, որի մեծ կնիքի վրա մեծ տարերով գրված է ապստամբությունը բռնակալների դեմ, հնազանդությունը Աստծուն, այսինքն ուղիղ այս երկիրը պետական ամենամեծ սիմվոլը, մեծ կնիքը, հուշում է մարդուն, որ եթե քո իշխանությունը բռնակալ է, ուրեմն հերն անիցի ապստամբի ոնց ուզում ես, այսինքն սա հենց այդ դիրույթն է, որ ուրեմն Միացյալ Նահանգները աշխարհի ես ամենաժողովրդավարական երկիր, ամենատերորիստական երկիրն է բանից դուրս է գալիս։ Ես մի բան եմ ուզում ավելացնել, տեսեք ասեմ, աշխարհում որտեղ ինչ ապստամբություն տեղի ունեցել է, Սասնացրերի ապստամբությունը, սա մի պրոֆեսիոնալ կազմակերպություն, սա Վարուժան Ավետիսյանի զինվորականի բարձր վարպետությունն էր, որին ապստամբությունը կազմակերպեց ինքները շտաբի պետը այդ ժամանակ, ու որից է ոստիկան չի սպանվել, իրականում սպանել է ռեժիմը ոստիկանների, մենք գիտենք, կարող էին զոհվել, չէ, ապստամբությունը, տեսեք, դուք ասացիք Բաստիլիում ինչ վայրագություններ են տեղ ունեցել, բայց մեր տղաները զգուշացրել են, հենց առաջ զոհին անգամ զգուշացրել են, որ դու մենակ ես մի կրակի և այդ կրակոցներից ով գիտի ինչ է տեղի ունեցել։ Են մնացած վիրավորներ, մարդուն տալ են հիվանդանոց օգնություն ցույց տալու սպանել են, տնից արձակուրդից կանչել են պատի տակ մեքենայի մեջ մկեցված ապակիներով, կրակել սպանել են, որ ասենք պատի այն կողմը ծառը տակ ստացնատուրը չէր կարող տեսնել։ Ես ուզում եմ ասել, որ Վարուժան Ավետիսյանը և մնացած ծառերը այնպիսի պրոֆեսիոնալիզմով կազմակերպեցին այդ գործը, որ հաշվի առնելով, որ այդ ոստիկանն է հայ մարդ, որից է մեկի մատից արյուն չգա, բայց ռեժիմը փորձեց այդ երևույթը հանցանք բռնեց իր ոստիկանին, որով ինքը ուզում է իր պետության խեղճացնել, իր ոստիկանին մատաղ արեց, իր իշխանությունը քարշ տալու համար, այս է խնդիրը, սա է իրականությունը։ Շատ հաճախ հնչող հարցերից մեկը, գիտեք, որն է տղաներ, երբ որ շատերն են գալիս ասում, ինչի չգնացին Բաղրամյան և գնացին ՊՊՑ-ը, այս հարցին ժամանակի Մխիթար Ավետիսյանը և նաև Վարուժանը պատասխանել են, բայց ըստ ես, ինչի չգնացին Բաղրամյան ու գնացին ռեժիմի մահակն են ձեռքից խլեց, խորհրդանշական էր, Արաջ ջան, եւ ասեմ, իրենք Բաղրամյանում նստած մարդիկ անզեն մարդիկ են, այն մարդիկ գնացել են զենքի դեմ, իրենք ցույց են տվել իրենց այդ ռազմիկի մարդիկի ազնվականի, հա, ո բան չէ, թե կուզ խորհրդարան մտած այդ Նայիրի Հունանյանը, որ զինված մտել էր, ընդեղ էլ անզեն մարդիկ են, չէ, տերորիզմ էր, հասկանում եք, բայց մարդը գնացել է զինված կառույց է մտել, այն զինված կառույցը, որը զոհված ազատամարտիկների սևազգեստ մայրերին ասֆալտների վրա քաշ էին տալի, չէին թողում Սերժի անդեմ բողոքի ակցիաներ անեն, ծեծում էին, ջարդում էին, այդ մահակի համար են գնացել, դա այնպես չի, որևից է մեկը քաջություն չի ունենա, այդպես գնա այնտեղ, որտեղ զինված իրեն սպասում են։ Կարամ մենակ ասեմ, որ պետք է ասեի այն, ինչ որ արդեն հնչեց, շնորհակալ եմ, Վարուժան Ավետիսյան Նայիրի Հունանյան չէր, հենց այդ ձևով էլ պատասխանել են, բազում մարդկանց այդպես եմ ես պատասխանը, և ճիշտնացած էլի, ոնց որ այսօր այդպես բանով պաստիլն ա գնում, պաստիլում, այսինքն Ֆրանսիայում, Փարիզում կար կայսր, չէ, կար կառավարություն, կար չգիտեմ իշխանություններ,
Հի մարդիկ գնացի Բաստիլը, ընդ որում ասեմ, էտի շատ հետաքրքիր է, ովքեր բանն էտի ուսումնասիրեն, Բաստիլում այդ պահին կար ընդամենը 7 բաներ, որոնք այնքան էլ նշանակություն, ակալյացել ընդհանրապես նշանակություն չունեն քաղաքական պանտերգիալներ, այդ 7% ազատության համար, բայց ֆրանսիացի ժողովուրդը գնացել էր ճարտելու բռնակալության սիմվոլը, ոչ թե սպանելու, չգիտեմ, մի հատ Նարիմանով անունով չի բանին, որ ասենք գնային սպանային Սերժիկին, ասենք թե, լեմ ասում, Վարուժան Ավետիսյանի մտքի բարձր և այդ ազնվականության փայլուն բանն էր, որ սա սիգնալ էր հայ ազդա, ազդակ էր հայ ժողովրդին, և իր ասածը, արածը, վերջի խոսքը ձեր հիշատակած, անը և ազատություն տղաներին և մեր բոլորի ամոթն ու խայտառակությունը, որ այսօր հուլիսի 17-ը դիմավորում ենք, երբ որ Վարուժանը և ընկերները պանտում են ազատություն բոլորին անխտիր, թեև այնտեղ ռեժիմը տարբեր մեխանիզմներով աշխատեց տղաների վրա էլ, բայց հավստաբար սասնած ծրերի ապստամբությունը հայտարարումը, որ աշխատելու ես, ասեմ, դիտողությունն է ստացել մի քանի, որ մի հատ երգ կա, չէ՞, Սասնած ծրերի մասին, որ այդ աղջիկը երգում է, մի հատ աղջիկ կա, որը ինձ դիտողություններին անում է, այդ աղջիկը երգի ես տարածում, ես աղջիկը հետո նայեցի, ճիշտ ասած, դիտողություններից հետո, որ իշխորտեղ ասում է, որ ես այդ երգը մոռացել եմ եւ այլն, չգիտեմ, այո, այո, որ դա ինչ-որ հետո ORT-ում է հայտնվել, ինչ-որ տզբան է։ Միչ այլոց այդ աղջկան հենց ծրերի գործողությամբ ինքը հետ հեղինուակությունը վաստակեց, ով էր ճանաչում Ելենա Երևանին։ Ես պատասխանեմ այդ հարցերումներին, որ կարևորը տեղ նախ երկը ինքը չէ, երկը ինչ-որ Կուսան Հայկազմի երկն է, նայացի, և այդտեղ երկը ժողովրդի սրտից բխածրով այդ ամեն հայի մտքին էր մինչև առեսօր այդ երկը, և երկն է մեզ տարածել, ոչ թե ինչ-որ Ելենա, իսկ կոնկրետ Ելենա Քոչեցյանին ուղղակի այդ դիտողության բանով ծանոթացա, դե եթե տանում են մարդուն ORT-ում հաղորդում են անում, բնականը պետք է ասեն դրա փոխարեն ինչ-որ SSS բաները պետք է ասես, վստաբար այդ աղջիկը չի մոռացել, եթե թողնենք իրա խղճին ու այսպես մտքին, բայց մի ուրիշ բան եմ ուզում ասել, որ մեր այսպես կոչված իհարկե բազում ճակերտավոր աստղո աստղիկներ, աստղոներ կան, որոնք կներես Սարաջան, ես ուզում եմ, քանի որ անդրադարձար այդ երկին, Սասնածրերի ապստամբությունը ամենաշատ երգված գործողությունն է եղել։ Մի Ելենան միակը չի եղել, որ Սասնածրերին երգա նվիրել։ Կարծեմ 3-4 հոգի եւս ծրերին, հետո հացբերողին, ամենամեծ, մենք պետք է անպայման սա շեշտենք, ամենամեծ ապստամբը Արթուր Սարգսյանն է եղել։ Հացբերողը, որովհետև մի օր իմ տանը նստած զրուցում էինք, ես հիշում եմ, Վարուժը ասեց, մեր արածը չնչին էր Արտուրի արած գործողությանը, որովհետև մենք ոստիկանական պատնեշ պատ չենք հաղթահարել, մենք գնացել ենք, երբ որ այնտեղ պաշտպանություն չկար, իսկ Արթուր Սարգսյանը, հացբերողը, նա 3 ոստիկանական պատնեշ է կարողացել չեղկել ու անցնել։ Դե ժողովրդի ճիշտն է, էլի առաջ։ Այո։ Ամենամեծ ապստամբը Արթուրը։ Եթե ոչ ես բաղապահով, ասում եմ։ Այո, այո, այ այն դա այդ միտքը որ բան արա, իսկ կոնկրետ այդ Ելենայի հետ կապված ուղղակի ասեմ, որ մեր երկիշների մեջ ցավոք իհարկե կան բազում էս փողաշխատող բաներ, փինաճիներ, բայց կա մարդիկ, որոնց ուղղակի շատ լավ կլներ չխոսեին, մասնավորապես Ռուբեն Հախպերձյանի վերջի արտահայտությունները իր գործընկերների, չգիտեմ, տխուրը, երբ որ այդ մարդը, ասենք, այդպես է արտահայտվում մարդկանց մասին, որոնք մեկին հարգում են, մեկին չէ, բայց այդ ոճը, կամ չգիտեմ, Արթուր Մեսջյանը, որի ահագին ազդեցություն է գործել կոնկրետ իմանց մտա հորիզոնի վրա, ասենք, չգիտեմ ինչի, ասում է, չեմ խոսի, չեմ խոսի, լռում է, պապանձվում է, չգիտեմ են Հայկո, Մայկոյի մոտ ադենում աշխատում, հետո հանկարծ հուզվում է, որ ԱԺԲ-ն գնում է ռուսական դեսպանատան դիմաց, ասում է բանը ռուսների մասին, որ
Ռուսիան մի տարի Ռուսիա դա խիստ ուզում է Արթուր Մեսյանին։ Տարօրինակ է, էլի։ Ասենք այդ երկիչների հենա Ելենան ոչինչ չէ այդ մեծությունների դեմ, բայց թողեք ձեր երկերը հանգիստ ապրեն, մի խոսեք, էլի, մի փչացրեք ձեր երկերը։ Այսինքն հրեշացման գործընթացը մինչև հիմա շարունակվում է, այս դեպքում այն մարդկանց դեմքերով, որոնք ազդեցություն ունեցել, որոնք ազդել են, այո, այդ ապստամբությունը զարգանալու, պորտկալու վրա, ու հիմա այսօր իրենք իրենց հակասում են նման արտահայտություններով, հա՞։ Առաջ են համակարգը ոչ թե ծնել է միայն ռեժիմ, այսինքն ոչ թե Նիկոլ է ծնել միայն, ոչ միայն խորհրդարանական ընդդիմություն է ծնել, ոչ միայն Եվրոպամետ արտախորհրդարանական ընդդիմություն է ծնել այս համակարգը, այլ ծնել է նաև արվեստագետներ, չգիտեմ, հրապարակախոսներ, ինքը միանգամից արարել է, Կրեմլը միանգամից ինձ շատ կներեք ցրտել է այդ բոլորին ու ասել ամենը ձեր որ զարգարանք սկսեք անել, որ հա ժողովուրդ կազմակերպված մոլորվի։ Մենակ ռեժիմը չէ, ռեժիմը սպասավորներ ունի, ձեր թվարկած երկիշները կլինեն, չգիտեմ, բոլորը, բացի մեզնից կարելի ասել։ Ես շատ ներողություն իմ տված հարցին, ես ուզում եմ ինքս էլ պատասխանեմ այն, ինչ որ ինձ ասեց այդ օրը Վարուժանն ու Մխիթարը, դա այն էր, որ ինչի չգնացինք Բաղրամյան, ասեց, որովհետև մենք չենք գնում իշխանություն զավթելու, եթե մենք գնայինք նախ կասոցացվենք Նայիրու Հունանյանի հետ, երկրորդը, եթե դու գնում ես, դու գնում ես արդեն իշխանություն զավթելու համար, բայց մեր ուզածը դա չէր, մեր ուզածը ժողովրդի ժամանակավոր կառավարություն ստեղծելն էր եւ այն ապտակը համակարգին, որ մենք կարող ենք քո ձեռքը կտրել, իսկ այդ ձեռքը հենց այն պապացան էր, այն մահակն էր, որ տարիներ շարունակ ճնշել է մեր ժողովրդին։ Սա էլ նրանց պատասխանը, որոնք անընդհատ ասում են ծառերը իշխանություն են ուզում, ոչի որ ուզենան, ի վերջո պետք է ունենաս այդ լծակները, որ կարողանաս կառուցել քո երազած այ, բայց իրենց նպատակը այդ ժամանակ, եթե գնային դրան, ապա իրանք զավթում են իշխանությունը, որը իրենց նպատակը չի եղել, բուն նպատակը ժողովրդի մեջ այդ ըմբոստությունը արտնասնելն ու կայծը տալն էր, որը եղավ ցավոք չեղավ բավարար։ Նորից պետք է էլի հորդորենք բոլոր մեր հայրենակիցներին ավելի խորությամբ դիտել եւ հասկանալ մարամասները եւ հասկանալ հենց այդ նշանակությունը, ազդակները, որ հնչեցվել են Սասնա ծղերի ապստամբության ժամանակ, հասկանալ մեր բոլորի սխալը, ինքորին համոզման պետք սխալը նրանից էր, որ հենց այդ խոսքը, որ հնչեց այդ ապստամբների կողմից, ներսից, երբ որ դեռ ՊՊԾ-ում էին, որ հստակ հնչեց, որ բանի տեղ մի դեր է, ախ այդ որ տարածքում հայտնվեց այդ կենտանին, և հետո հայտնվեց դա բանի հետ, այդ նաշկը, կրիմ նաշկի հետ, սա արդեն ազդակ է, որ այդ երկուսը իրար հետ են, չէր կարելի 17-18 թվերին բան անել սարա շուրջ, և այսի շատ կարևոր խնդիրը, և մենք նորացանք չարեցինք, և պետք է այս ամբողջը մենք ունենանք իգիտություն հետագա նման սխալներից, հաղթեր մեղծեր խոսքերից զերծ մնալու, որտեմ իրոք այդ ուղորդվածությունը ծույս տվեց, որ մարդը մտնում է, իհարկե մտա իր կեղտոտ լևլի մակարտակով մնած զուգարանից, ասեց բաստիլի գրավումը, բայց արդեն իսկ մշակված սխեմա էր, այսինքն ոգու այդ ապստամբական բանը վերջ հանգեցրեց այդ բանին, որը մենք բոլորիս բաց թողում էր, պետք է ասի նկատի ունենանք, նորից շնորհենք մեր ժողովրդի մեզ բոլորիս այդ ապստամբության փայլատակման համար, որը 1921 թվից հետո երևի առաջի այդ ամբողջ կայսրության մեջ առաջի պորտքումն էր, որը տվեց ըստ Պետրվարյան խոշոր հաշվով իր արդյունքը տվեց, որտեղ 16 թվին, գիտեք, մի քանի օր առաջ դրանից արդեն իսկ Արցախը հանձնելու process-ը գնում էր, այսինքն 4 տարի հաջորդին այդ ապստամները տվեցին այդ հնարավորությունը, առնվազն հետաձգեցին,
եւ շուտապույտ ազատություն եւ բոլորս պետք է յուրաքանչյուր ջանքներ դնենք տղաների ազատության, որտեղ հենց դա սիմվոլ, դա էլ ասես սիմվոլիկ ամեն ինչը։ Տղաների ազատություն այդ բեսովա ձերբակալված մնալը, երբ որ բոլորը դերսում են, տեսնում եք այդ Քոչարյանի հետ էս տատավորի հետ կապված կապիկությունը, որ նոր բանը մուլտիկը սարքել եւ այլն, այսինքն ապստամբության դեպքում ազատ այսօրվա տղեկի ձերբակալված մնալու կամ պարագայում արդեն ցույց է տալիս մենք որտեղ ենք եւ ինչ ենք անում։ Դա ազդակ է մեր բոլորի։ Շնորհենք եւ անցնենք մեր հարցերի, հա, որ ունենք։ Նախ այն առաջի հարցը շնորհակալություն հայտնենք Աննայից, որ մեզ գրել են։ Ընկերներ ջան, ես կուզենայի առանձին նրանք, ովքեր որ հարցեր են գրել, շնորհակալություն հայտնենք։ Մենք կուզենանք նաեւ մեր լսարանին ինչ որ քիչ թե շատ ճանաչել սիրելիներս, գրեք դուք որտեղից եք մեզ դիտում, մեզ համար դա հետաքրքիր է, քանի որ կայքը այս YouTube-յան ալիքը նորա ու ուզում ենք հասկանանք ինչ սփրում է ունենում եւ ովքեր են մեզ դիտում որտեղից։ Ես հետաքրքրող հարցերը բնականաբար։ Այո։ Ներ մասնակցեք հետաքրքիր հարցերին։ Ես կարտամ եմ եկած հարցը, բարեզես երկու հարց ունեմ, երեք լսում եմ Լուծապան Արմենովանցյան ելույթը, ասում է որ Ռոբոտոն 18-ին Հայաստան գալով եւ ենք առաջարկելով դրա դիմաց առաջարկում է Խզր կապերը Իրանի եւ Ռուսաստանի հետ եւ հայ տարածք կարող է դառնալ պլազդար Իրանի դեմ գործողություններին։ Ինչ է կարծում այդ սա սուդ եւ դավադրություն է թե իրականություն եւ կարող է կարծեք նույնը կերկնվել Թրամփի Իշխանության գալուց անխուսափելի նոր ընդդման դեպքում Քանզյան վերջին կրակոց Պիերանցյան ամբողջ ԱՄՆ-ը որպես պետություն ուղակի հայտարարել, ինչ կարծիք եք պարոն Միլերի վերջին հայտարարության մասին, ցավոտ փոզիտիվների վերաբերյալ, արդյոք սա նշանակում է, որ Սյունիքի միջանցքը կամ ոչ Սյունիքի ոչ միայն նվիրատվությունը մեզ Թուրանի ստեղծում, սա է հղումը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, խնդրեմ արաքսին։ Երկու հարցը, առաջինը Բոլտոնը եկավ 18-ին եւ ասեց, որ չեմ հիշում տենց բան, ուստի չեմ ուզում կարծիք էլ հայտնեմ, որտեղ թերիա իմ ինֆորմացիան է սարցով, եթե կներես Արաքսի ջան, ես 2018 ունեմ այդ Բոլտոնի հետ կապված, նախ Բոլտոնը Հայաստանին չի առաջարկել դուք կապերը խզեք Իրանի հետ կամ Ռուսաստանի հետ, Ամերիկայի միացյալ նահանգները մինչև հիմա նման խոսակցություն չի, Ամերիկայի միացյալ նահանգները Հայաստանի դիրքը հաշվի առնելով ով Պարսկաստանի հետ սրանից առաջ հարաբերություն է ունեցել, պատժամիջոցների առաջանցել, բացառությամբ Հայաստանը, որտեղ Հայաստանը Ադրբեջանի եւ բանի Թուրքիայի կողմից շրջափակման մեջ էր, ինչու՞ չէ նաեւ Ռուսաստանի կողմից, որտեղ մենք միած լարսի հույսի էինք, Ռուսաստանը այդ ամեն ինչը փակել էր եւ թողել էր մի պորտալար, որ ինքը մեզ դրանով խեղճացնի, դա էլ է շրջափակման ձևի միջայլոց ասեմ, Ռուսաստանն էլ է շրջափակել մեզ եւ Պարսկաստանի հետ հարաբերություններում Ամերիկան երբեք դեմ չի եղել։ Իսկ Հայաստանը որպեսզի պլազդամ դարձնային Պարսկաստանին հաղթելու համար, ասեմ ձեզ, որ Ադրբեջանից հարմար պլազդամ չկա Պարսկաստանի դեմ, եթե ուզենան ինչ-որ բան անեն։ Այո։ Իրենք գիտեն որտեղ, ի՞նչ, Հայաստանի հետ զուտ իրենք նախորդ գիտեին ամերիկյան ծառայությունները, լավ գիտեին ռուսական ծրագրերը, ուղղակի մեզ զգուշացնել, որ այն զենքը, որ դուք գնում եք Ռուսաստանից, անպետք է, ուղղակի ուղիղ չի ասվել, եւ այն զենքը, որ այդ նույն Ռուսաստանը վաճառում է Ադրբեջանին, բանը ժապկետած չէ, այլ պիտանի է, եւ պատրաստ ժամանակ պետք է պարտվեք։ Մարդը հուշում է, եկեք մեր զենքը վերցրեք, որ դիմակայեք ռուս-թուրքական այդ կորցանի գործողություններին հակահայտ, ոչ թե Պարսկաստանի դեմ ինչ որ գործողություն։ Այն դեպքում, երբ որ ամերիկան վերջին տարիներին մեծ ջանքերով Պարսկաստանի հետ ուզում է հարաբերությունները լավացնել, նույնիսկ դարձել դաշնակցային, ես անկեղծ ասած չեմ հիշում ընդհանրապես նման խոսակցություն եղել, հա, ուրիշ սխալ տեղեկություն է, եւ Հայաստանը չի դառնա պլազդար, ընդհակառակը Հայաստանը դառնալու է հյուսիս հարավ ճանապարհի Պարսկաստանի հետ համատեղ այդ օղակից մեկը, որը պետք է դաշնակցի Ամերիկայի հետ, սա է դառնալու հարց պատասխան, երկու հարց պատասխան դա հարցը Միլերի, Միլերի վերջի հայտարարությունը, որ ցավոտ զչումներ, ուրեմն ես նորից ասեմ,
Եթե այսպես մի հատ օրինակ բերեմ, պատկերացրեք մեր բանտերում, հայաստանյան բանտերում, կարող է աշխարհի տարբեր բանտերում կան կալանավորներ կան, որոնք հանցանք չեն գործել, բայց վերցնում են իրենց ուսերին մեղքը։ Եվ այսպես բանտակյալներ կան, չէ՞, փողը տալիս են, ասենք քննիչներ դատախազնել, ասենք չի կարողանում բացահայտի հանցագործություն, բայց մեկը գալիս ասում է, ես եմ ստիպված այդ մարդու վրա գործ են սարքում։ Հիմա այդ նույն հաջողությամբ Նիկոլը մեր փողը վերցրել է, մեր ուսերի պարտավոր բանը հանցագործի բան է դնում, բեր է դնում, ասում է Արցախը օկուպացրել ենք, Թուրքիան ցեղասպանություն չի գործել, մենք իրենց շանտաժ ենք արել, մեզ սարքել է, այսինքն ինքը հիմա ամեն ինչ վերցնում է հայազգի ուսերին, իր չէ, ինքը ճողոպրելու է, ինքը գնալու է, երբ որ մենք արդեն այդ ամեն ինչը մեզ, եթե իրեն հաջողվի, հաստատ չի հաջողվելու։ Եթե մենք ասում ենք մենք օկուպանտ ենք, եթե մենք ասում ենք արևմտյան Ադրբեջան կա, եթե մենք ասում ենք ցեղասպանություն չի եղել, Միլլերն էլ, Բոլտոնն էլ, Բոլտոնն էլ, բոլորն էլ կասեն, եթե դուք ցես հանցագործը ճանաչում, ուզում եք տակ, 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 ուրիշի գրավածը, հա, նախ ինչի՞ պետք է ասի, չէ, հասկանու՞մ եք, սա մեզանից է կախված։ Եթե մենք ընդունում ենք, որ մենք հանցագործ ենք, կողքինը պետք է շարժվի այդ կարկանով, մեզանից է կախված Միլլերի արդայությունը, հետագայում Էլովիչ արդայություն կանի, բայց ասենք որ տարածաշրջանում Հայաստանի ինքնիշխան տարածքին վտանգ չի սպառում, որովհետև Ամերիկան, Պարսկաստանը, ինչքան էլ Նիկոլը ցանկանում է ոչինչ չասնել Հայաստանը, դեմ են այս երևույթին, որովհետև թուրքական աշխարհը չպետք միավորվի, եւ վերջ։ Օտար որևիցե քաղաքական գործիչ, հակաթուրք ենել, չի կարող Հայաստանին ասել, որ դուք միջազգ տրամադրես։ Ես անդրադառնալով շնորհակալություն արձական պատասխանների համար, ուրեմն շնորհակալություն հարցի համար ես մանրամասը կոնկրետ չասեմ, որ պոտոն է եկա, որ ասես պլաստարտ դա, այնտեղ բան ես չեմ հիշում։ Չեմ հիշում, այսպես իհարկե։ Բավականին մանրակրկիտ հետ։ Հատկապես իրանց վարած քաղաքականությունը միջև հիմա որ նայեմ, ես ցանցանգներ այդ կան հիմա չի որ գա ուղիղ, եթե նույնիսկ ասելու բան լինի, այդ կան, բայց մի այլ բան ես շնորհակալություն այդ հարցի համար կարող եմ ասել, որ ուրիշ բան, քանի որ ես կենտրոնին պատրաստ էր անուն իրականության ամեն ինչի, ես հիշում եմ, որ Բոտոնի այցից հետո ինքը հայտարարեց, որ հնարավոր է փակվեն Իրանի հետ ճամանը, այսինքն ինքը սա պարզապես ազդակ էր, որ եթե ուզում եք, ի՞նչ եք ուզում, ասենք ես պատրաստ եմ ամեն ինչ, այսինքն ոնց որ ինքը տրվում է ամեն ինչին, նաև ամերիկացիներին, սա ազդակ էր Ամերիկային, իհարկե սա հետնացրեց Իրանին, բայց դե բնական է, Իրանը իր հազարամյա պետականության բանով հասկանում էր, թե ում է գործունեի, եւ Ամերիկան, եւ Իրանը Բոլտոնի այցը հետա, ասենց կարող եմ ասել, հետախուզական էր, եւ հայկան հասկանալ ով է այսի, եւ եթե ուղղակի դրա արձագանքը ես հիշում եմ, որ դրանից շատ կարճ ժամանակ անց Տրամփի, այդ ժամանակ նախագահ Տրամփի ամենամտերիմ իմաստնական ընկեր, գործընկեր, խորտատու Ջուլիանին, որը նաև Հայաստանում է, շատ պարս հրապարակային եկավ ստեղ Հայաստան, եւ հետ դրանից հետո հայտարարեց, որ Հայաստան ոչ մի իշխանապողություն տեղի չի ունեցել, տեղափոխություն է, դա ասում է Տրամփի ամենամերձավոր մարդը, այսինքն էլ Ամերիկան այս խելագար, կիսախելագար, մոլագար խեղկատակ կենտանու որևէ ասացի բան չուներ, ուղղակի հարցադրումը ճիշտ էր, նման հայտարարություն Ջոն Բոլտոնի կողմից չի եղել, պարզապես երևի տպավորությունը հենց այդ արձագանքն էր, որ հենց դրանից անմիջապես հետո հայտարարեց, որ դրան ենթադրությունը հետևալն է, որ ուրեմն ամերիկացիք են ասել, սա չէ, պարզապես ամերիկացիներին կրկին անգամ Իրան էր ծախում, դե ամերիկացիք եւ Իրանը հիմա չեն, որ այս խելագարի հետ գործում են, ով որ խոսել է այս հարցի շուրջ, ես գտնում եմ, որ կրկին անգամ մեր ժողովրդին ապա տեղեկացնելու թիրախ այլ ուղությամբ ուղղելու ինչ որ գործողություն ա եղել, ով ասողը մեզ համար բարձր, ասում ուղղակի ինքը Իրան էր ծախում, բայց ասում է երկու պետություններն էլ այդքան բան չեն, որ սրանա, եւ Միլլերի հայտարարության հետ կապված ասեմ, երկու բանկա, առաջինը որ արևմուտքը ակնհայտորեն է, չէ՞, որ արդեն ինքը վստահաբար այդ հայ-ադրբեջանական բաները տարել է արևմտյան հարթակ, այսինքն Մոսկվայի մասին, Պուտինի մասին չի խոսվում, եւ որոշակի ոգևորություն կա այդ մասով, որ արդեն ոնց որ այդ դաշտում ա գնում, եւ
Տեղական ազդակներով են այդ մամուլի խոսնակները խոսում, որ հեսա-հեսա առաջ են գնում, տեսեք, այսինքն այնտեղ լրվել էր, առաջ են գնում։ Այստեղ կարող եմ նշել երկու բան, որ ինձ մտահոգում է։ Մեկը Երևանում Միացյալ Նահանգների դեսպանատան ոչ հստակ, ոչ համապարփակ դիրքորոշումն է, որը կարող է ոչ ճիշտ ազդակներով որտել Վաշինգտոն Պետդեպարտամենտ, կարծում եմ այս մասին պետք է մտահոգվի մեր լոբիստական խումբներ, որ հստակեցնի ինչա պետք արտողարությունը եւ Երևանում ԱՄՆ-ի դեսպանատունը տարբեր բաներ են, եւ այն խայտառակությունը, որ Երևանում դեսպանատունը հանդուրժում է Կրեմլա խոսնակ Հրաչ Թամրազյանի ազատություն ռադիոկայանը, գնացեք դրանով զբաղվեք, պետք է դեպարտամենտ ճիշտ ինֆորմացիաներ, ոչ ճիշտ ինֆորմացիաներ տալու փոխարեն, եւ երկրորդը Միլլերի այս հայտարարության մեջ ես ենթադրում եմ, որ կա մի մտահոգություն ունեմ, որ ինչպես միշտ էս կենտանին պատրաստ է յուրաքանչյուր զիջումների, մենակ թե իր ատորը պահեն, կարող է, ենթադրում եմ, որ որոշակի պատրաստակամություն ա եղել, դե շատ հստակ է, չէ՞, Ադրբեջանն ասում է սահմանադրությունը փոխի, որ գնանք առաջ խաղաղության։ Ամերիկացիներն են ասում են, ապա Միլլերը, եթե դա ամերիկացիներ ասեն, չնայած պետք արտուղարության խոսնակը դա ամերիկան չի եւ նույնիսկ պետք արտուղարությունը չի, ասում են լավ է, դրական առաջ են գնում, ի՞նչ է նշանակում, նշանակում երրորդ կողմը այդ բանի, ինքը փաստորեն դրական է դա արձագանքել, որ ինքը պատրաստակ, այսինքն հեշտ է, այսինքն կարող է գնացել, խոստացել է, որ հա ինչա, միաց համազգությունը կփոխի, խնդիր չկա։ Այդ հեծանիվի ցավ կպածի խոսքերին վստահող ամերիկացիներին պետք է մշտապես խորհուրդանք, որ հեռու մնալ այդ մոլագարից եւ առաջի օգնությունը կլինի դրան հոգեբանական բանի ենթարկել, նախ, բայց մտահոգության տեղի կա եւ մեր լոբիստական խումբը, նոր լոբիստական խումբը պետք է ջանքեր գործադրի հասկանալու Միլլերի հետ հայտարարությունների այդ մանրամասները, եւ քանի որ ժամանակը մեզ հուշում են, մենք վաղուց անցել ենք մեզ հատկացված ժամանակը, վերջի հարցը, ես ամբողջ երկարը հարցը գրած, ասվում է, որ այսինքն թերահավատությունը հնչում այն մասը, որ խաղաղ ճանապարհով իշխանապողությունը Հայաստանում, երբ որ Թիկունքում Խաչիկը ասեց այդ մասին, կանգնած են երկու Ադրբեջան եւ Թուրքիա, որոնք պատրաստ են օգնել Սրան մնալու իշխանության, կարծում եմ ավելացնեմ նաև երրորդ Ռուսաստան, որ ինչպես կարելի խաղաղ հեղափոխ իշխանապողությունը, ասենք խնդրեմ մեզ հարցինել պատասխանենք եւ ամփոփենք, մենք իհարկե հետագայում ձեր հարցերը, ովքեր որ կդիտեն, ասում եմ ձեր հետաքրքրող հարցերը գրել մեզ բոլոր այս տարածված լինքերով, YouTube, Facebook եւ այլն, TikTok կամ որտեղ որ տեսնեք, կարող եք գրել, մենք հաջորդ հաղորդմանը անպայման կանրադառնանք ձեր հարցերին, այն կարևորները հրապարակային, իսկ ոչ կարևորները նույնիսկ անձնական բանով։ Այս հարցին, այսինքն այն, այսինքն մտահոգությունը հետ է, մենակ այդ հարցի մեջ ես ամբողջ ասեցի, բան կար, որ այս ակցիան Թրամփի դեմ դա հայտարարեց Ամերիկան բաման, այսի էլ հետաքննություն ցույց կտա, սա Ամերիկան հայտարարեց, Թրամփին հայտարարեց, Բայդենին հայտարարեց, թե չգիտեմ ով հայտարարեց, այսի պետք է շտապել ասելով, որ ինչ որ այդ գրակոցը հայտարարեց Ամերիկան, տենց միանշանակ չի, ժամանակը ցույց կտա, բայց ամերիկյան պատմության մեջ նման բաներ շատ ա եղել, բայց ոնց որ դրա համար եմ ասում, ես իր հարցը ով ում խայտարարել, ժամանակը ցույց կտա, եւ անդրադառնանք այս բանին, թե հնարավոր է իշխանության, այսինքն սրան այս խելագարին հեռացնել, երբ որ նշու հարցը դրում են, որ երկու Թուրքիա եւ Ադրբեջան սրա թիկունքին են, ասենց պարս կարճ։ Ուրեմն ես ասեմ, որ բացահայտ ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան չեն կարող ուսին 60 ուժերով արկել Հայաստան, որովից է քաղաքական թիմի անգամ իշխանության աջակցելու համար, սրանք հայտարարություններ են իրենց լսարանի համար, որ իրենք ուզում են ասեն, որ Հայաստանում դրության տերը ամբողջովին Բաքուն է, իրենք կարող են ինչ ուզեն ասեն, ինչ ուզեն անեն, խաղաղ ճանապարհով թե զինված ապստամբությամբ, միևնույնն է, Նիկոլը գահանկեց է արվելու, ես ինչ եմ ասում գահանկեց, որովհետև ինքը իրեն բռնապետի պես է պահում, ինքը իրեն վարչապետի պես չի պահում, եւ մենք
աշխարհակահական գործողությունների սպասելիքների մեջ ենք, որը մինչև սեպտեմբեր պարզ կլինի, ու ես համոզված եմ, որ եթե հանգարց այդ աշխարհակահական իրավիճակի փոփոխությունով Նիկոլն ու իր տերերը չոչնչացան, նա ֆիզիկապես կլինի թե պաշտոնապես, հայ ժողովուրդը չի խոնարհվելու, ես զենք կվերցնեմ, մեկը ես, կապ ստանդեմ, եւ դու մենակ ես, այո, ես իրավունք չունեմ այս պահին սասնածրերի կամ Բևերի անունից այդպես հայտարարություն անել, իրավունք չունեմ, ես կապ ստանդեմ եւ համոզված եմ մենակ չեմ լինի, մնացածը դուք իմացեք, այնպես որ ձեր աջակցությունը կարևոր է Բևերին եւ սասնածրերին, որովհետեւ իմացեք անձնազո հայրենիքների մարդիկ հիմնականում հավաքված են այդ կառույցում։ Այսքան բան։ Ես շատ ափսոսացի, որ այսօր մենք մի քիչ հեռացանք մեր թեմայից նվիրված ապստամբության, բայց հարգելով մեր լսարանին, այսպես թե այնպես պիտի պատասխանենք։ Հնարավոր է արդյոք նման խաղաղ ըմբոստությամբ իշխանապողություն անելը։ Այո, հնարավոր է։ Ես բազմից եմ անդրադարձել սրան, որ հավաքական բռունցքի դեմ աշխարհի նույնիսկ երկրություններ անզոր են, եւ պատահական չի, որ այս տարբեր ուժերը, լինի Թուրքիայի, Ադրբեջանի, Ռուսաստանի տեսքով, հազար ու մի տեխնոլոգիաներ են օգտագործում հենց նույն այդ ժողովրդին մոլորեսնելու, պարակտելու, այսպես սարեսնելու, թմրեսնելու համար։ Ուստի այո, բայց դրա համար մի բան է պետք, որ մեր ժողովուրդը գիտակցի, որ այս ուղին, որը մենք ընտրել ենք, մեզ տանում է պետականազրկման, և խելքը գլուխը հավաքի և դուրս գա մի բանով՝ տեր կանգնելու առաքելությամբ իր երկրին, երկրին տեր կանգնելու առաքելությամբ։ Եվ այո, եթե եղավ այն պահը, որ մեր ժողովուրդը չի գա այդ գիտակցության, ապա Սարդաբարի զանգերը կողանջեն։ Կողանջեն, երբ չի մնում ելք ու ճար, խնդերն են գտնում հնար, եւ ինչպես ասաց Խաչիկը, ես ինքս էլ պատրաստ եմ դրան, ու յուրաքանչյուր, այի միջայլոց շատ կարևոր բան, երբ որ մենք խոսում էինք մեր տղաների հետ, Մխիթարի հետ մի անգամ գորիսում էինք, ասացի, գիտես ինչի, ասացի, հաջողությամբ չփսակվեց այնպես, ինչպես որ պետք էր ապստամբությունը, ասաց ինչու, ասենք լրջացավ, խստացավ, ասի, որտեղ կանայք չկային ձեր հետ։ Լուրջ եմ ասում, մի խնդա, Խաչի։ Այո, ապստամբ երեսն է, այո։ Այո, որովհետև, եւ ինքը մի պահ մտածեց, ասաց, ճիշտ ես։ Հաջորդի Իրանցի դիրքերում ամենաառաջամարտիկն ով էր, մեր Արմինեն չէր կամ Հերմինեն չի, ամենօրյա։ Այո, առիթից օգտվելով, ես շատ կարևոր անկերներ ջան, մի հատ անդրադառնանք դրանց, որ տղաների ապստամբությունից հետո էլ կա, հենց որ հիմի է։ Ահա, ապստամբությունից հետո մեր տղաները, երբ որ բանտվեցին, նրանց ideology-ն, գաղափարախոսությունը, որ միշտ տարածողը, վարպահողը, արտնասնողը, սթափեսնողը եղել են այն մարդիկ, ովքեր դրսում են եղել, հատկապես այն կանայք, որոնցով ես հիացել եմ, իդեմս Սյուզան Սիմոնյանի, Նարա Բադալյանի, Կարա Չոբանյանի, Ժակլինի, Հասմիկ Սարգսյանի, Գեղեցիկ Տոնոյանի, ես բոլորին հիշում եմ, եթե մի քանիսին բաց թողեցի, խնդրում եմ, Սուսաննայի, աղավնուն, այս մարդիկ ջահակիրներն են եղել, և ինպիսի ճնշումն է, կանանց, ինձ համար կարևոր են այդ կանանք, էլ այդ կերպարը, տղամարդը հասկացանք, բայց այս կանայք այդ ճնշումների տակ ինչ պայքար են տարել, ինչ զրկանքներ են կրել, ես խոնարհում եմ այդ կանանց, իրանք իմ կարելի ասել այն մարդիկ են եղել, որոնց անուններով թվենք, ես ում անունը չհնչեցրի ներողություն, բայց այս կանանց պիտի հիշվեր, որովհետև
հավատացեք, իրանք մեջ շատ մեծ զրկանքներ են կրել, շատ մեծ։ Եվ որպես ես էլ երկու խոսքով քննած համապարտական անդրադարձավ, եւ ես ուզում եմ առաջերտին եւ երկրորդ պետք է որ մեր այս ջանքերը, այսինքն սովետական այդ ամբողջ բանի մեջ վստահաբար, այսինքն չկա մի կետ, որ չկա հայի մեջ մարդիկ, ովքեր այս ամբողջի դեմ կընդվզեն, աչքի ասած, արաքսու ասած ձևով, եւ վերջի շրջանում այդ էլ դրան էլ անդրադառնանք, իրանց էլ համարենք սասնածուր, ու ոչ թե համարենք, այլ այդպիսին են Արտուրի եւ ընկերների արարքը ներքին գործերի հետ բարենում, որը պորտքում էր, էլի դա դրսեւորում էր, բայց շատ ավելի շատ կուզենայի, որ մի ազատություն նաեւ այդ տղեկին եւ առողջություն, բայց շատ ավելի շատ կարեւոր է, որ մենք ոչ թե ինչ-որ կենտանում լեշ ունենանք ի վիդեոյի արդյունքում, այլ ունենանք հայկական Նյուրնբերգ։ Իհարկե, այսինքն մեր այդ արդյունքը պետք է հայկական պետականությունը վերաստեղծվի հայկական Նյուրնբերգով, որը լինելու է իլյուստրացիան, որ մակրվի դաշտը այդ բոլոր շեղող ալիքներից, նախընտրելի տարբերակ առաջներ դա է վստահաբար, եւ դրան պետք է գնանք նորից ամասը, ինչ որ մի սատկած լեշի հեծանիված ցածկած իգծուց մսագենդի լեշը բանանել, դա լուծում չի, լուծումը այդ դրան խոսեցնելը, քանի որ խոսում է այդ մարդը, խոսելու ունա այդ մարդը, շարժող արարածի մարդը, ասում այս ամեն դեպքում դրան խոսեցնել, նաեւ պետք է մենք խոսեցնենք հայկական Նյուրնբերգով, նորից շնորհենք Սասնա ծրերի ապստամբության այդ պորտմանովա, կասկած չունենք, որ պատմության մեջ գրվելու այսօրը, եւ դա լինելու հայոց պատմության եւ բոլոր հայ ժողովուրդ, բոլոր ուսուցիչներին, բոլոր դպրոցի տնօրեններին խորհուրդ ազդակ ընդվզել այդ հայոց պատմությունը, Հայաստանի պատմություն դարձնելու այդ կեղտի խեղկատակի եսպեսի որոշման հետ կապված, և մենք վստահաբար տոնելու ենք Հայաստանի Հանրապետությունում, դա տոնվելու է որպես պետական տոն, ոնց որ ֆրանսիացիներն են տոնում, և մենք հաստատ վերականգնելու ենք մեր պետությունը այս կամ այն ձև, ուղղակի դա պետք է լինի նախընտրելի հայկական Նյուրնբերգի տարբերակով։ Շնորհակալություն ուշադրության համար, ձեր բոլոր հարցերը գերեք կհանրադառնանք մի շնոր հաղորդումներ։ Շնորհակալություն։ Ընկերներ ջան, առաջ